Արցախի հանրապետությունը 30 տարեկան է։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ Պատգամավորների մարզային եւ Շահումյանի շրջանային խորհրդի համատեղ նստաշրջանը, որի ժամանակ ընդունվեց հրճակագիր Լեռնային Ղարաբաղի հանրապետության հրճակման մասին։ 30-ամյակի նվիրված միջոցառումները սկսվել են հիշատակի ու խոնարհումի արարողությամբ։ Հայրենիքի համար ընկածների հիշատակին ծաղկեպսակ են դրել Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, երկրորդ եւ երրորդ նախագահներ Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը։ Օրվա առիթով Ստեփանակերտում էր Հայաստանի Հանրապետության խորհրդարանի պատվիրակությունը։ Մեր բոլոր զոհերը, կորուստները, որոնք անշուշտ մեծ ցավ են պատճառում մեր ժողովրդին, զոհերի հարազատներին, չպիտի խամրեցնեն Արցախի անկախության օրվա խորհուրդը, որովհետև ի վերջո այդ բոլոր զնգանքները հենց դրա համար են։ 30 տարի Արցախում մեկ կողմից կռվել, մյուս կողմից պետական համակարգն են ձևավորել։ Անգամ մեծ կորուստներից հետո պարտավոր ենք հիշել մեր հաղթանակները։ Արցախի երկրորդ նախագահի համոզմունքն է։ Ինչքան էլ դժվար լինի, մենք իրավունք չունենք մոռանանք ոչ մեր հաղթանակները, ոչ այն հերոսների, որոնք որ իրենց կյանքն են տվել հայրենիքի համար, և չհիշել դա, չխոսել դրա մասին, դա դավաճանություն կլինի նաև մեր զոհված տղաների համար։ Նոր սերունդ նորը յուրով է արժևորել նկարչությամբ ու ասմունքով։ Նույնիսկ պատերազմը մեզ չի կարողացել կոտրել, եւ այս երեխաների մեջ եւ կամք կա, եւ ցանկություն կա, եւ պայքար կա։ Հույս ունեմ, որ հաջորդ ասմունքի մրցությունը կկայանա Շուշիում, Հադրութում եւ բոլոր գրաված տարածներում։ Էպիկենտրոն Արցախ։ Արցախի անկախության օրվա արթիվ հղացուղերձում Նիկոլ Փաշինյանը նշել է, որ անցած տարվա սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի սանձազերծած պատերազմը չի հասել իր նպատակին։ Արցախն այսօր թեկուզ վիրավոր, բայց կանգուն է եւ ունի Հայաստանի եւ համայն հայության ամբողջական աջակցությունն ու զորակցությունը։ Վարչապետի խոսքով Արցախի ժողովրդի ինքնորոշման սրբազան իրավունքը չի կարող կասեցվել ուժի կիրառման միջոցով։ Այդ իսկ պատճառով միջազգային բոլոր հարթակներում մենք այսօր պնդում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կարգավորված չէ։ Նշել է կառավարության ղեկավարն, ընդգծելով, որ գործընթացի հետևանքով պետք է վերջնական հստակեցում ստանա Արցախի կարգավիճակը ազգերի ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Արայիկ Հարությունյանը շնորհավորական ուղերձում նշել է, որ պետականաշինության ճանապարհին Արցախի ժողովուրդը մեծ ձեռքբերումներ ու կորուստներ է ունեցել։ Խոնարհվում եմ հանուն հայրենիքի ընկած նահատակների հիշատակի առջև։ Անդառնալի են մարդկային կորուստները, միևնույն ժամանակ պարտավորեցնող, ասել է Արցախի նախագահը։ Մենք պատմական պարտավորություն ունենք ապրելու, արարել մեր սեփական հայրենիքում, կերտել Արցախի հանրապետությունը, առաջնորդվելով մեր ազգային արժեքներով եւ միջազգայնորեն ամրագրված իրավունքներով, ասված է ուղերձում։ Արցախի անկախության օրվա արթիվ ուղերձ է հղել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը։ Գագիկ Ծառուկյանը պատմական օրվա արթիվ շնորհավորել է Արցախի հերոսական ժողովրդին, ռազմաքաղաքական ղեկավարությանը, աշխարհասփյուռ հայությանը։ Գլուխ եմ խոնարհում Արցախ աշխարհի խաղաղության համար անմահացած բոլոր հայրենիքների հիշատակի առաջ, հատուկ ընդգծելով, որ Արցախի անկախության, հայկականության համար առաջին հերթին պարտական ենք հազարավոր այն նվիրյալներին, որոնք իրենց արյունով գրեցին մեր ժողովրդի Արցախյան հատվածի ազատության պատմությունը։ Քանի Արցախը հայկական է, քանի այդ սրբազան հողում ծնվում են մանուկներ, հայն իր ձեռքով տուն ու այգի է կառուցում, անսասան է մնալու Արցախահայության ազատության ձգտումը սեպտեմբերի 2-ի ընտրությունը։ Ուստի յուրաքանչյուրս առավելագույն նվիրում պետք է շարունակենք լինել Արցախի, Արցախցու կողքին, նպաստելով հայկական երկրորդ հանրապետության բարգավաճմանը, քաղաքացիների բարեկեցությանը, միջազգային ճանաչմանը եւ ի վերջո նոր հաղթանակների կերտմանը։ Հանուն մեր սուրբ նահատակների հիշատակի մեր պատգամը մեկը պետք է լինի՝ ապրել եւ ապրեցնել հայրենի հողը։ Նիկոլ Փաշինյանն արձակուրդում է, կառավարության նիստը վարում է Սուրեն Պապիկյանը, փոխվարչապետը նախ շնորհավորեց Արցախի անկախության օրը, արցախցիներին տոկունությունը կամք մաղթեց։ Միջազգային Մուդիս վարկանիշային կազմակերպությունը Հայաստանը համարել է արդյունավետ տնտեսական քաղաքականություն վարող երկիր։ Շատ կարևոր ազդակ է միջազգային ներդրողների համար, քանի որ վերահաստատում է Հայաստանի տնտեսական աճի կայուն հեռանկարը եւ կառավարության տնտեսական քաղաքականությունների բարենպաստությունը ներդրումների համար։ Գործադիրի նիստի մտահոգիչ լուրերն առողջապահության նախարարից, Հայաստանում կորոնավիրուսի դեպքերն աճում են, վարակը երիտասարդանում։ Ծայրահեղ ծանր վիճակում գտնվող 23-ամյա պացիենտը մահացել է, վերակենդանացման բաժանմունքում ծանր վիճակում 18 տարեկան վարակակիր կա։
Այս պահին մենք ունենք ծավալված մոտ 1600 մահճակալ, որոնցից 1400-ը զբաղված են։ Ծանր վիճակում են գտնվում 650 քաղաքացիներ, ծայրահեղ ծանր վիճակում 126 քաղաքացի։ Արհեստական շնչառական ապարատներին միացված են 51 քաղաքացիներ։ Սևանի Սիգի Որսի թույլտվության ժամկետը երկարացվեց, քանակն էլ ավելացվեց։ Որսաշրջանի փակման ավարտ էր սահմանված սեպտեմբերի 1-ը, սակայն արդյունաբերողները չեն հասցրել սահմանված ժամկետում ավարտել որսը։ Մյուս կողմից էլ մարզում սոցիալական խնդիրներ կան, ուստի անհրաժեշտ է ավելացնել որսականակը, ներկայացրեց շրջակա միջավայրի նախարարը։ 2021 թվականի համար Սիգի արդյունագործական նպատակներով չափականակը ավելացնել ևս 50 տոննայով, և որսի իրականացման ժամկետը երկարաձգել մինչև սույն թվականի հոկտեմբերի 25-ը։ Այս տարի խաղողագործները մթերում խնդիր չեն ունենա, վստահեցնում է Վահան Քերոբյանը։ Խնդիրներ չեն առաջանա նաև վճարման ժամանակ։ Պետությունը կսուբսիդավորի գյուղատնտեսական հումքի մթերումների նպատակով տրամադրվող վարկերի տոկոսադրույքները։ Փոխվարչապետ Պապիկյանը խաղողի մթերման ամբողջ պատասխանատվությունը էկոնոմիկայի նախարարի ուսերին դրեց։ Այս տարի մթերումների հետ կապված մեծ խնդիր չենք ունենա, և կանխատեսվում ենք մթերել 180,000 տոննայի չափ խաղող։ Մենք չունենանք փողոցներ փակելու դեպքեր, տարբեր ակցիաներ, այսինքն հիմնավորված որևէ ակցիա պիտի տեղի չունենա, ու դա ձեր պատասխանատվության դաշտում է։ Սեպտեմբերի 15-ից Պահեստազորի Երամսիա հավաքի երկրորդ փուլն է մեկնարկելու։ Վարժանքներին մասնակցելու է 869 քաղաքացի, շարքայիններ, ենթասպաներ ու սպաներ։ Կառավարությունը որոշումն ընդունեց չզեկուցվող հարցերի փաթեթով։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Ինչպես ստացվեց, որ Նիկոլ Փաշինյանն Արցախուրդ գնաց Արցախի անկախության տոնին ընդառաջ, և ինչու Արցախում չեն գործադիրի անդամները։ Տողատակեր, մի փնտրեք, ամեն ինչ նորմալ է, ասում է բարձր տեխնոլոգիական արտոնաբերության նախարար Վահագն Խաչատուրյանը։ Ուրեմն որոշում կա, տենց է պետք։ Այսինքն այդպես քաղաքական որոշում է կայացվել, այդ ձևով անել։ Որևէ ինչ որ ուրիշ բաներ մի փնտրեք, նորմալ է։ Չէ, ես կարծում եմ որևէ խնդիր չկա։ Անհրաժեշտություն Հայաստանի Հանրապետության իշխանությունը, կառավարությունը որոշել է այսօրվա հետ կապված միջոցառումները այդ ձևով անել։ Որևէ խնդիր չկա, ես կարծում եմ պետք չի, ինչ-որ շատ ավելի մեծ պրոբլեմներ չին։ Ես չեմ կարծում, որ վախով է պայմանավորված։ Դու այդ ավելի շահեկան էր ես այն գնալ, վայելել։ Միգուցե, միգուցե։ Երբ նեղն ընկավ, հորդորեց վարչապետի Արցակուրթի ու Արցախ չմեկնելու մասին հարցերն ուղղել Փաշինյանի խոսնակին։ Կան հիմքեր Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Խաչատուրյանն ասում է, այո։ Հիմքերը միշտ են եղել, այն օրվանից, երբ որ Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ պետություն ձևավորվել է 30 տարի առաջ, այդ օրվանից սկսած այդ հիմքը եղել է։ Եվ մենք պետք է կարող, այո, այսօր է այդ հիմքը, և մենք պետք է կարողանանք դա օգտագործել։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Գեղամ Գևորքյանը շուկայում թանկացումների պատճառը համարում է համաշխարհային շուկայի իրավիճակը։ Պարենի գնները բարձրացել են, թանկացել են նաև բեռնափոխադրումները, գնաճ կա նաև բենզինի և նավթամթերքի շուկայում։ Լոլիկի ու Վարունգի բարձր գներն ուսումնասիրելն իրենց իրավասության տիրույթում չէ։ Գյուղատնտեսական նշանակության ապրանք 100,000 Հայաստանի Հանրապետություն, եթե չեմ սխալվում, 300,000 գյուղացիական տնտեսություն կա։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը Լոլիկի շուկայում ինչ դեր կատարում կարող ունենա։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց COVID-ի 5-րդ շտամի մասին։ Մու կոչվող տեսակի վրա ըստ կազմակերպության պատվաստանյութերը չեն ազդում։ Անահիտ Ավանեսյանը հույս ունի, որ այդ վիճակը կփոխվի։ Լինում են շտամեր, որոնք որ առաջանում են, բայց տարածելիություն չեն ունենում և ընթացքում այսպես կորում են, կարելի ասել, բայց լինում են շտամեր, օրինակ դելտա շտամը, որը շատ արագ տարածվեց և հիմա գերակշռող դիրքերում է, այսպես ասեմ, ճնշել է բոլոր մյուս շտամերին։ Ինչու դասերն օնլայն չեն, Անահիտ Ավանեսյանի պարզաբանմամբ երկիրը միշտ լոկդաունի մեջ պահել հնարավոր չէ։ Նա կոչարեց իրավիճակին լրջորեն մոտենալ, հակառակ դեպքում ստուգումներն ավելի խիստ կարող են լինել։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Խաշաթաղցիները շարունակում են բողոքի ցույցերը կառավարության մոտ։ Բնակարանների խնդիրը չի լուծվում։ Շատերը վարձով, մյուսները հանրային շինություններում են բնակվում, որոշներն էլ հարազատների տներում մի կերպ են տեղավորվել։ Ժամանակ առ ժամանակ մարդկանց հրավիրում են դուրս, մարդիկ ուղղակի փողոցում են հայտնվում, կամ կհայտնվեն, վաղ թե ուշ հայտնվելու են։
Հուլիսին կառավարությունը քաշաթաղցիներին առաջարկել էր գրեթե վերջնական տարբերակ՝ յուրաքանչյուր ընտանիքին 10 միլիոն դրամ հիփոթեքի սերտիֆիկատ, բարկը մարելու էր պետությունը 10 տարվա ընթացքում։ Այս լուծումը քաշաթաղցիներից շատերի սրտով չէր, բայց ստիպված համաձայնել էին։ Առ այսօր, սակայն, դրան ընթացք չի տրվել։ Միջև հիմա ոչ որոշում կա, ոչ որոշման նախագիծ կա այս պահին, ամենայն դեպս մենք դրան ծանոթ չենք ու մեզ դա չեն ներկայացրել։ Բնակարանի խնդիր ունի քաշաթաղցի մոտ 3000 ընտանիք, կառավարության մոտ ստորագրահավաք էր արժանապատիվ ապրելու պայմաններ ապահովելու պահանջով։ Մարդիկ ինչքան կարող են ապրել ոչ մարդկային պայմաններում, չգիտեմ ինչ նշանակության շենքեր, որտեղ մի 30 հոգանոց տարբեր ընտանիքներ օգտվում են նույն բաղնիքից, նույն տուալետից։ Ունեմ մի տեղեկություն տան, իմանանք մենք ինչ անենք, ինչ կարգավիճակում ենք, ասենք այդ փողոցներից եփենք, ունեմ մի կրիշ, մի տանիք ունենալու։ Այդքան ժողովուրդ դուրս թողել է, չի այդ ձմեռով, դեռից արդեն լքվե եկել են։ Սեփական տանիք ունենալու դեպքում ասում են կաշխատեն, հող կմշակեն, բերք կհավաքեն եւ իրենց գոյությունը կպահեն։ Ցուցարարներին լսել է Էկոնոմիկայի նախարարը։ Բանկից SMS է գալիս, որ ձեր վարկերը մուծեք։ Հիմա այդ վարկը, որ ես վերցրել եմ, փոսականում տուն եմ սարքել, հիմա ամսի 6-ին էլ ինձ դատ է նշանակել, ես գնամ դատարանում ինչ պետք է ասեմ։ Հանգիստ կարելի է սնանկանալ վարկերը։ Այսինքն ես չեմ սնանկացել, այսինքն այդ նշանակումը որին բարկային պատմությունը սեղանում է, ու ես դրան հետո եթե նույնիսկ հա ստեղ իմ կյանքը փորձեմ սկսել զրույց ձևակերպել, հա չեմ կարանալու օգտվել բարկերից, չեմ կարանալու օգտվել, այսինքն ես սնանկ չեմ, ին պատճառով չի եղել, չէ, այդ ամեն ինչը։ Վահան Քերոբյանը խոստացել է խնդրի մասին խոսել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանի հետ։ Կլինի հանդիպում քաղաքացիների հետ, կփորձեն հարցին լուծում տալ։ Ակցիայի մասնակիցներն էլ մեկ շաբաթ ժամանակ են տվել կառավարությանը, ընդունելի առաջարկ չներկայացնելու դեպքում կդիմեն նստացույցի։ Հերմինե Ղարիբյան, Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Փոքրիկ Ավետը Արցախի խորհրդանիշ տատիկ պապիկի նկարն է գունավորում։ Շատ խոսել չի սիրում, լավ երգում է։ Ինձ տուն տարեք, տունը տարեք, սարեր, հավարեր, հոգու շարարեր։ Վաղվա պայծառորվա կերտողները երեխաներն են, կիրթ սերունդը։ Հադրութի Ավետի քույրերը Երևանում են դպրոց հաճախում, սովորում են գերազանց։ Շուտ բանուներ են եղել դարերով հայ ընտանիքը եւ ամենից վեհամենից լուս է մայր հայրենիքը։ Մայրը 3 երեխաների դաստիարակության գործում կարևոր է համարում հայրենասիրությունը։ Հայրենասիրությունը էլ ավելացնենք իրանց մեջ, որպեսզի գոնե հետագա սերունդները կարողանան հետ վերել իրենց պապերի կորցրածը, հայրերի կորցրածը։ 44-օրյա պատերազմի մեծ կորուստներն անգամ չեն կոտրում Արցախցու կամքը։ Առաջին տարին է, որ Հադրութի ընտանիքը Հանրապետության օրը հարազատ հողում չի նշում։ Ուշ լինի, նուշ լինի, մայրիկը մեջբերում է հայտնի ասացվածքն ու ժպտալով ասում. «Գուցե հետագայում նուշ լինի մեզ համար»։ Կոտրված թևերով ապրում ենք, բայց հուսով ենք, որ մի օր մեր վիրավոր Արցախ կվերականգնվի։ Տիկին Լիլիթը մի փոքր սրտնեղում է, չէր ցանկանա հյուրերին այսպես ընդունել։ Գիտեք, արցախցիները միշտ հյուրասեր են ու սիրում են հյուրեր ընդունել, բայց ավանդական կերակրատեսակներով, օրինակ գինգալով, հացով, գիտեմ, ավանդական գաթաներով։ Հիմա քաղցրով։ Ավետի ընտանիքը վստահ է, ինչպես այսօր իրենց փոքրիկ որդին գունավորում է Արցախի խորհրդանիշը, այնպես էլ վաղն իր գործով գունավորելու եւ շենացնելու է սիրելի հայրենիքը։ Հայաստանն ու Արցախը եղբայրներ են ու իրար հետ միշտ մեջքի տված պիտի պայքարեն հանուն արդարության ու անկախության։ Մամ, այդ մամ, էդի դուր, էդի ես հանգիստ ներկեր։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Արցախի Հանրապետության հրճակման օրը բնորանից կտրված Շուշիի Գորգերի թանգարանը նշում է հիմնադրման տասնամյակը։ Հոբելյանի առիթով կազմակերպված ցուցադրությանը ներկայացված էր 160 գորգ, այն ամենը, ինչ հաջողվել էր փրկել։ Իսկ մնացած գորգերը Ադրբեջանի նախագահը, որը օրերս տիկնոջ հետ այցելել էր Շուշիի նույն թանգարան, միջազգային հանրությանը ներկայացրել է որպես ադրբեջանական։ Դուք չեք կարող գտնել ոչ մի գրականություն, միջև 1960 թիվը,
որտեղ ադրբեջանական գորգ հասկացություն լինի։ Եթե ինչքան արցախցի կա, բոլորին հարցնեք, բոլորի տուն իր ադրբեջանցիները գալիս էին, նոր գորգեր էին տալիս, հինը գնում կամ փոխանակում, եւ այդ ինչ գորգեր իրանց ցուցադրել են, դա ժամանակին Արցախից իրանց ձերբերած գորգերն են։ Տարիներ առաջ Վարդանն անձամբ շրջել է Արցախի գյուղերով, հավաքել 100-ամյակների պատմություն ունեցող գորգերը եւ գրի առել դրանց պատմությունը։ Արցախյան գորգերը տարբեր ող են ու գործելու յուրահատուկ մեխանիզմ ունեն, թելերը բնական գույնով են ներկված։ Ներկայացված ցուցանմուշներից ամենահինը 350 տարեկան է։ Վարդանն ասում է, գորգերը Երևան տեղափոխելուց հետո ոչ մի գերատեսչություն չի հետաքրքրվել թանգարանի ճակատագրով։ Ես հուսով եմ, որ Հայաստանի կառավարությունը, մշակույթի նախարարությունը եւ մնացած այդ պատասխանատու անձինք մի հատ որոշում կկայանա եւ ինչ որ կոնստրուկտիվ առաջարկներ կլինի, որ այս թանգարանը վերջնական ինչ որտեղ ունենա, մինչեւ մենք վերադառնանք Շուշի իր հենց ստեղծման վայրը։ Գորգերն արդեն 6 ամիս է հանգրվան են գտել Երևանի Ալեքսանդր Թամանյանի անվան ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտում։ Տնորենը չի կարող անժամկետ պահել գորգերը, վստահ է, հարցին պետք է լուծում տրվի, մշակութային ժառանգությունը չպետք է աչքաթողարվի։ Ինձ համար սա ոչ թե ուղղակի տարածք տրամադրելու խնդիր է եւ տարածք տրամադրելու վարժություն, ինձ համար սա շատ կարեւոր գործ է, որովհետեւ գորգերը պիտի Երևան, մարդիկ պիտի տեսնեն գորգերը, որովհետև գորգերը ուզում են մարդկային ուշադրություն, իրանք հա փնտրում են այդ ուշադրությունը։ Եվ իհարկե ես շատ կուզենայի, որ այսօրվա օրը մի փոքր հիշեցում լիներ այն մարդկանց, որոնք ովքեր որ ի վիճակի են այս թանգարանին տեղ տալ։ Շուշիի գորգերի թանգարանի հարցը մնացել է օդում կախված, ոչ մշտական շենք ունի, ոչ էլ կարգավիճակ։ Մարիամ Ավանեսյան, Ալեքսանդր Գիրոյան, Էպիկենտրոն։ Ջրականի շրջանում հայտնաբերվել է եւս երկու հայ զինծառայողի աճում, տեղեկացնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Նրանց ինքնությունը կհաստատվի Հայաստանում դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Հիշեցնենք, որ զինադադարից հետո Արցախի գրավյալ տարածքներում փրկարար ջոկատները հայտնաբերել եւ տարհանել են ընդհանուր 1654 աճում, որոնց թվում նաեւ քաղաքացիական անձինք կան։ Խոշոր ավտովթար Արարատի մարզում տուժել է 33 քաղաքացի, բարեբախտաբար զոհեր չկան։ Սա Արարատի մարզի Բյուրավան Մղչյան ճանապարհի հատվածն է։ Առավոտյան ժամը 8:30-ի սահմաններում Երևան Գետազատ ավտոբուսը հենց այս ծառին է հարվածել։ Ինչպես երևում է, ծառը կեղևազրկվել է։ Վթարի հետքերը դեռ թարմ են, այստեղ թափված են ապակիները, իսկ ծառի այս անկյունում ուղևորների իրերն են ու հագուստները։ Դեպքի վայրում մեր նկարահանումից առաջ վթարված ավտոբուսը տեղափոխվել էր հատուկ պահպանվող տարածք։ Ավելի վաղ փրկարարները հոսանքազրկել են ավտոբուսը եւ փակել գազի բալոնի փականը։ Ուղևորներից 17-ը տարբեր վնասվածքներով տեղափոխվել է Արտաշատ բժշկական կենտրոն։ Մեր մոտ բերվածների վիճակը գնահատվել է տարբեր ծանրության, համապատասխան բուժօգնությունը ստանալուց հետո 17-ից 16-ը արդեն տուն են գնացել, 14-ը տուն են գնացել, 2-ը մեր մոտից հետագայում հետազոտություններից հետո տեղափոխվել է Երևան, թոքի սալջարդի, կողոսկրերի կոտրվածքի, թիակի կոտրվածքի կապակցությամբ, և մի հիվանդ ծանր վիճակում այս պահին վիրաբույժները վիրահատում են Որովայնի վիրահատությունը կատարում լյարդի փայծախի վնասվածքով։ Այս պահին ես քիչ առաջ խոսեցի վիրաբույժի հետ, վիրահատությունը վերջացնելու փուլում են, բայց վիճակը գնահատում է շատ ծանր, ծայրահեղ ծանր կարելի ասել։ Վիրահատվածը 65 տարեկան տղամարդ է։ Գրիգոր Շահյանը հայտնեց, որ իրենց հիվանդանոց տեղափոխված քաղաքացիների մեծ մասը երիտասարդ է եղել։ Ժամը 9-ի սահմաններում 16 տուժող էլ տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն, մեկը վիրահատվել է։ 5-ը գտնվում ավերակենդանացման բաժանմունքում, նրանց վիճակը համարվում է ծանր, մնացած պացիենտները գտնվում են տարբեր բաժանմունքներում։ Վերակենդանացման բաժանմունքից բացի նաև օրթոպեդիայի բաժանմունքում, վնասվածքաբանությունում, վիրաբուժական բաժանմունքում, նեյրովիրաբուժական բաժանմունքներում։ Նրանց վիճակը համարվում է միջին ծանր, գնահատվում է միջին ծանրություն։ Ավտոբուսից դուրս է բերվել արգելափակված երկու ուղևոր։ Վթարի պատճառը պարզելու համար Էպիկենտրոնը զրուցեց նաև երթուղին սպասարկող լիգա ընկերության տնօրենի հետ։ Մեքենան տեղ զննում անցնում է ամենառավոտ ավտոբուսը։ Ամեն ինչ նորմալ է, հետաքննությունը կպարզի։
տեխնիկական անսարքության, վարորդի ինքնազգացողությունը վատանալու, թե այլ պատճառով է վթարի ենթարկվել ավտոբուսը, կպարզի քննությունը։ Արթուր Հակոբյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։ Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի նորանշանակարգ գործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանի հետ։ Նախարարները նախ անդրադարձել են երկկողմ գործակցությանը տնտեսական հեռանկարներին։ Ընդգծվել է նաև Պարսից ծոծ Սևծով միջազգային տրանսպորտային միջանցք ստեղծելու մասին բազմակողմ համաձայնագրի ստորագրման և արդյունավետ կիրարկման կարևորությունը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանային և միջազգային անվտանգության հարցերի շուրջ։ Արարատ Միրզոյանը գործընկերոջ ուշադրությունը հրավիրել ադրբեջանական զինվաճուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարած Կապուրինի ներխուժման հետևանքով ստեղծված վիճակին, ընդգծելով այդպիսի գործելավոճի անթույլատրելիությունը և նշելով, որ դա լուրջ սպառնալիք է տարածաշրջանային կայունությանը։ Հայաստանում կատարվել է կորոնավիրուսի 6394 տեստավորում, որից հաստատվել է հիվանդության 636 նոր դեպք։ Առողջացել է 433 մարդ, մահացել 19, մինչև հիմա հաստատվել է 243386 դեպք, որից 227726-ն առողջացած, 4876-ը մահվան ելքով։ Բուժում է ստանում 9625 պացիենտ։ Փոփոխվել է Հայաստան մուտք գործելիս ՊՇՌ թեստ հանձնելու պահանջը։ Առողջապահության նախարարությունը հայտնում է, որ սեպտեմբերի 6-ից մինչև 6 տարեկան երեխաները ՊՇՌ թեստ չեն հանձնի։ Նախկինում պահանջը հանվել էր մինչև 1 տարեկանների համար։